Ադրբեջանում մեկնարկել է երկու հայ ռազմագերիների շինց ու դատավարությունը։ Ադրբեջանում այսօր մեկնարկել է ևս երկու հայ ռազմագերիների ապօրինի քրեական գործերով դատավարությունը։ Տեղական լրատվամիջոցները հաղորդում են, որ Բաքվի Սաբունիչի շրջանային դատարանի վարչական շենքում տեղի է ունենում հայ գերիների Իշխան Աշոտի Սարգսյանի և Վլադիմիր Օթարի Ռաֆայելյանի շինծու նախապատրաստական դատավարությունը։ Նշվում է, որ այն ընդհանում է Գանձակի ծանր հանցագործությունների դատարանի դատավոր Էլմին Ռուստամովի նախագահությամբ ճշտվում են հայ գերիների անձնական տվյալները։ Երկու հայ գերիների նկատմամբ Ադրբեջանը հերթական շինց ու քրեական գործն է հարուցել, այս անգամ երկրի քրեական օրենսգրքի 214.2.3 ահաբեկչություն հոդվածով։ Նշենք, որ այս գործով դատավարությունը պետք է տեղի ունենար դեռ դեկտեմբերի 14-ին, սակայն այն հետաձգվել էր։ Հայկ Թորոյանն իր Facebook-յան էջում գրում է. Հայկ Մարության, «Չաո բամբինո», անկախ ամեն ինչից մարդ կյանքում, երբ որևիցե արդյունքի է հասնում, ընկերների շնորհիվ, թիմային պայքարի շնորհիվ, ապա անթույլատրելի է դավաճանել թիմին, դա աններելի է։ Շնորհակալություն Նիկոլ Փաշինյանին, ԿՊ վարչության ազնիվ տղաներին, Հակոբ Արշակյան, Արայիկ Հարությունյան, Ռոմանոս Պետրոսյան, Ալեն Սիմոնյան և Իմքայել Դաշինքի ազնիվ ավականիներին, որ ի վերջո միահամուր ուժերով մի պահ կտրվելով արտաքին քաղաքական խնդիրներից ժամանակ գտան և կուսակցության շարքերը լքած առնետից ազատվեցին։ Այսպիսին պետք է լինի պողպատե մանդատ ստացած թիմը։ Ես Հայկ Մարությանին որպես դերասան շատ եմ սիրել հավանել նրա դերերը, իսկ քաղաքապետ առաջադրվելուց էլ չեմ քննադատել Նիկոլ Փաշինյանին, քանզի նրա որոշումն ընդունել եմ ի գիտություն և կարծել, որ Հայկ Մարությանը քաղաքապետի պաշտոնում դերասանություն չի անի։ Երբ ալբանական ողջ մամուլը նրան փորձում էր հոշոտել, միշտ նրան աջակցում էր, բայց երբ նա դասալքված առնետի պես լքեց իր թիմին, այդ օրվանից աչքից գրողը դարձավ։ Վերջերս էլ ասում էի, որ Սուրեն Պապիկյան Հայկ Մարության ստվերային ինչ-որ հանելուկ տեղի ունեցավ և Դավթաշեն Վարչական շրջանի ԿՊ-ի ակտիվի կողմից լեգիտիմ ընտրության արդյունքում հաղթանակ տարած թեկնածուի փոխարեն նշանակվեց պարտված թեկնածուն, ինչը ԿՊ կուսակցության ազնիվ պաշտոնյաները չհանդուրժեցին։ Շնորհակալ եմ նաև նրանց, որ չհանձնվեցին և համոզված եմ, որ արդարությունը կհաղթի։ Շուտով, երբ Հայկ Մարությանը կլեգի քաղաքապետարանի շենքը, ապա նրան կհաջորդեն նաև իր ստվերում խաղեր տված բոլոր այն պաշտոնյաները, որոնք ԿՊ-ի թիկունքում իրենց եստեին առաջ բրդում և 5 տարվա ծրագրեր ներկայացնում։ Մինչդեռ ասում եմ, որ այ ճիճու, ախր քո քաղաքական պապան նույնիսկ իր աթոռի վրա 5 տարվա կյանք չունի, իրոք ողջունելի է, երբ արդարության հոտ ես առնում և հասկանում, որ իզուր չեր քո պայքարը, հավատն ու աջակցությունը։ Հետ գրություն, սիրելի հայրենակիցներ, ընդունեք և համակերպվեք այն մտքի հետ, որ Հայկ Մարությանը քաղաքապետի աթոռին շարունակել է իր դերասանությունը, նա շարքային դասալիք է, ու եթե դուք Երևանից չեք, բայց տխրել եք, որ նա հեռանում է, ապա Երևանի ձեր այն ազգականը, ընկերը, ծանոթը, որ այս 3 տարում գոնե 1 անգամ առնչվել է Երևանի քաղաքապետարանի հետ, պարզապես 1 բան հարցրեք նրանից, նա գոհ է եղել, կհամոզվեք, որ քաղաքապետարանում բարդակ է եղել, բոլոր բաժինների պետերը, շին թույլտվության բաժնի աշխատողները, պետերը բոլորը նույն նախկին աշխատողներն էին մնացել, բացարձակ կադրային ոչ մի ջարդ չէր եղել և շարքային քաղաքացիները մեկ թղթի համար ամիսներով վազվզում էին ու վերջում մերժում ստանում, եթե ՊՎՑ-ն էլ չպարզի, թե ինչ հրաշահումներ է տեղի ունեցել Երևանի քաղաքապետարանում և Հայկ Մարությանն էլ չդատապարտվի, ապա միայն ուրախ կլինեմ, որ Հայկ Մարությանը իր դերասանությամբ միշտ մեզ ժպիտ պարգևի, իր տեղը բեմն է, առողջ եղեք, ՀԴՄ-ները չմոռանաք։ Facebook-յան օկտատեր Շողմով Սիսյանը գրում է. 3 հարց Հայաստանի Հանրապետության իշխանությանը հեռացնելու համար. Առաջին, ինչու են շտապում Քոչա Սերժադաշնակները, երկրորդ, ինչու են շտապում ռուսները և երրորդ, ինչու է շտապում Ալիևը։ Առաջին, Քոչա Սերժերը տեսնելով Հայաստանում իշխանության կողմից օրեցօր կատարվող ահռելի աշխատանքները հասկանում են, որ հայ ժողովուրդը ամենօր ուժեղանում է, սովորում է զարգացման ուղիով գնալուն, օրենքով ապրելուն, երկիր շնացնելուն և շուտով ժողովուրդը այդ աշխատանքների արդյունքները տեսնելով ավելի պինդ է բռնելու Փաշինյանի ձեռքից։ Բացի դրանից, քանի Փաշինյանի իշխանությունը ուժեղանում է, այնքան Քոչա Սերժերի ունեցվածքը պետության կողմից բռնագանձվելու շանսերը մեծանում են և իհարկե չեն ուզում համդատվել, համ էլ ֆինանսական մեծ կորուստներ ունենալ, դրա համար շտապում են օր առաջ ազատվել Փաշինյանից։ Երկրորդ, ռուսները շտապում են, քանի որ Փաշինյանի կառավարությունը ներքին քաղաքական դաշտում օրեցօր իր կատարած աշխատանքների շնորհիվ ուժեղանում է և իր ագենտների 5-րդ Շարասյան շանսերը իշխանության գալու օրեցօր պակասում են, իսկ արտաքին քաղաքականությունում Փաշինյանը սկսում է իր պահանջները և Հայաստանի շահերը ներկայացնել ամբողջ աշխարհում։ Նա բացարձակ ուղիղ տեքստով ասաց, որ Հայաստանը կմնա ՀԱՊԿ-ում, սակայն Հայաստանի անվտանգային շահերը պաշտպանելու համար նա պատրաստ է դիմել աշխարհում գոյություն ունեցող բոլոր կառույցներին։ Այսինքն Հայաստանի ինքնիշխանությունը օրեցօր ամրապնդվում է և քանի գնում է միութենական պետություն մտնելու շանսերը պակասում են։ Բացի դրանից Փաշինյանը հետ սովետական տարածաշրջան բերեց ժողովրդավարություն և օրինականություն, որը իհարկե դուր չի գալիս Ռուսաստանի ավտորիտար ռեժիմին։ 2018 թվականին Մոսկվայի Սախարով
Սախարովի հրապարակում մոտ 60,000 ռուս վանկարկում էին Խաչիմ Կակվարմենի, եւ դա տեսնում էր Կրեմլը։ Ժամանակը հիմա Իոքուտ Փաշինյանի եւ Հայաստանի է աշխատում։ Ալիևը շտապում է նախ եւ առաջ այն պատճառով, որ Հայաստանի զինված ուժերը արագ տեմպերով վերականգնվում են, զինվում են արդիական զենքերով, բանակում կամաց-կամաց Կարքևկան ունի հաստատվում եւ Կաշառակեր սպայական գազմի օղակը օրեցօր սեղմվում է եւ բանակը թալանելու հնարավորությունները սահմանափակվում են, դատվում են թալանչիները։ Հիշում եք ինչ ասաց Փաշինյանը, որ չի եղել գետ մեկ դեպք, որ Հայաստանի պաշտպանության նախարարությունը զենքի փողուզի եւ կառավարությունը չտա, եւ մի կարեւոր փաստ էլ, նախքան պատերազմը 1 տարում նոր կառավարության կողմից գնվել էր այնքան զենք, որքան չէր գնվել վերջին 10 տարիների ընթացքում, եւ չնայած այս թեման պետական գաղտնիք է իրենից ներկայացնում, բայց բոլորն էլ հասկանում են թե թշնամին թե յուրայինը, որ հայկական բանակը զինվում է արագ տեմպերով, բացի դրանից նորից նույն մոտիվացիան, ինչ ռուսներին, Ալիևը չի կարող թույլ տալ, որ իր ժողովուրդը տեսնի, թե ժողովրդավար Հայաստանում ինչ լավ բարեփոխումներ են լինում եւ չկա կոռուպցիա եւ բոլորը հավասար են օրենքի առաջ, իսկ ինքը տիպիկ ավտորիտարիզմի ներկայացուցիչ է, իր երկրի իշխանությունը ժամանակին սեփականաշնորհվել է իր հոր կողմից, այնուհետև փոխանցվել է իրեն եւ ինքը ցմա ուզում է ղեկավարել, այնուհետև փոխանցել իր որդուն կամ կնոջը։ Ահա ամենամեծ սարսափը, որ ունեն Փաշինյանից բոլոր ավտորիտար համակարգերով երկրների ղեկավարները, որ իրեն ժողովուրդները օրինակ չվերցնեն հայերից եւ ոտքի չհելնեն ընդդեմ բռնատիրության, թալանի եւ անօրինականության, այս պայմաններում ինչ է անելու հայ ժողովուրդը։ Հայ ժողովուրդը հավատալու է իր տառապանքներով լի պայքարով ձեռք բերած հեղափոխությանը եւ իր հեղափոխության առաջնորդին, ամենքը իր տեղում աշխատելու եւ ստեղծելու է, չի լսելու ոչ մի ապատեղեկատվության եւ սև քարոզին, սուտ հեղափոխական ձևացող, բայց ժողովրդի մեջ հիասթափություն սերմացնող երեսպաշտներին, հայ ժողովուրդը իր այս շանսը բաց չի թողնելու, որպեսզի կարողանա կառուցել ազատ, անկախ, երջանիկ եւ հզոր Հայաստան։ Դեռևս մայիսի 12-ից սկսած ադրբեջանական զինված ուժերը գտնվում են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում եւ այս փաստը արձանագրվել է ամենաբարձր մակարդակով եւ կոչ է արվել ոչ միայն մեր ռազմավարական գործընկերներին, նաեւ միջազգային հանրությանը արձանագրել եւ կանխել այս սադրանքը։ Այնինչ Երևանից տեղի է ունենում Հայաստանի Հանրապետության սուվերեն սահմանների հետ, սա այս գործողությունների ուղակի շարունակությունն է։ Ժամը 14:30-ի դրությամբ ՊՆ-ի տարածած հաղորդագրությունից պարզ է դառնում, որ մարտական գործողությունները, տեղային մարտական գործողությունները դեռևս շարունակվում են եւ Հայաստանի Հանրապետության զինված ուժերը դիմում են համապատասխան պաշտպանության։ Մենք որպես եվրասիական եւ տարածաշրջանային ինտեգրացիոն հանձնաժողով կոչ ենք անում, որպիսի առաջին հերթին մեր ռուս գործընկերները եւ ԵԱՏՄ-ը անդամ մյուս երկրների մեր գործընկերները արձագանքեն ստեղծված իրավիճակին, եւ մենք նաեւ կոչ ենք անում, որպիսի երկուստեք ստորագրված պայմանակ